Ես Գայք Ծառուկյանս ամբողջ կյանքս ապրել եմ իմ երկրում։ Ես այս երկրի մարդ եմ, իմ սիրտը ցավում է, իմ ուզածը, որ իմ ժողովուրդը լավ ապրի։ Ես օրական հանդիպում եմ տարբեր մարդկանց հետ։ Մարդիկ մտահոգ են, նեղված են, կոտրված են, հիասթափված են։ Կա խնդիրը, կա պրոբլեմը, կա լուծումը։ Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Մեր առաջարկած Հայաստանը ամենալավը պետք է լինի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Ապրիլի 18-ն է, գտնվում ենք Վայոց ձորի մարզի Եղեգնաձոր խոշորացված համայնքի ելփին բնակավայրում, այս բնակավայրից մոտ 10 օր առաջ ֆոտոռեպորտաժ տեսանյութ ենք հրապարակել, որով ողջ գյուղի բնակիչների խնդրանքը փոխանցել ենք Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին, որպեսզի գյուղում կան շատ մեծ թվով դեռ սովետական տարիներին տեղադրված, սակայն որոշ էլեկտրասյուներ փտած, որոշ էլեկտրասյուներ ամեն պայի տապալման եզրին կանգնած, որոշ էլեկտրալարեր, այն որ ասում է ճմրթված, դարն ապրած, ու խնդրել ենք, որպեսզի անպայման գյուղում էլեկտրոցանցը, Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը աշխատանքներ իրականացնի եւ այդ վտանգավոր էլեկտրասյուները փայտե եւ բետոնե, անգամ բետոնե էլեկտրասյուներ կան, որոնք նույնպես փտել էին, բորբոսնել են առանց չափազանցության, որպեսզի այդ ամենը փոխվի, քանի որ երբ մի թեթև քամի էր լինում, ողջ գյուղը հոսանքազրկվում էր, նույնիսկ ոչ թե ժամերով, այլ օրերով։ Ու հիմա այսօր տեղեկացանք, որ հերթական անգամ Եղեգնաձորի էլեկտրացանցի աշխատակիցները, Եղեգնաձորն է, չէ՞։ Եղեգնաձորի ցանցի էլեկտրական ցանցի աշխատակիցները պետի գլխավորությամբ իհարկե Ռոմանոս Պետրոսյանի հանձնարարականով այսօր նորից ժամանել են գյուղ, որպեսզի հերթական վտանգավոր ամեն պայի տապալվող էլեկտրասյուները փոխանցվի նոր բետոնե տեսնում եք էլեկտրասյուներով։ Այն օրը արդեն 3 հատ փոխել եք, չէ՞։ Եվ նաև լարերն է փոխվում։ Գովելի է, որ ոչ միայն էլեկտրասյուներն է փոխվում, այլ նաև էլեկտրական լարերն են փոխվում, ինչը որ նաև շատ կարևոր է։ Գյուղում շատ է նման վտանգավոր էլեկտրասյուներ, այն որ ասում Մոսկվան միանգամից չի կառուցվել, բայց գյուղացիները ողջ գյուղը շնորհակալություն են հայտնում Հեցի ժամանակավոր կառավարիչին, հիմա շատերը կարող է այս տեսանյութը նայեն, սկսեն ամբախ զամբախ խոսան, ասեն թե Հեցի գովքն է անում, լավ եմ անում, մարդիկ ընդառաջեցին գյուղի ժողովրդի արդարացի խնդրանքը ու հիմա սկսվել է փտած էլեկտրասյուների փոխարինումը նոր ավելի որակով, ավելի անվտանգ էլեկտրասյուներով։ Տեսնում եք, այսօր արդեն 3 հատնել են բերել, նույնպես պիտի փոխվի, շատ է, էլ եմ ասում, Մոսկվան միանգամից չի կառուցվել, բայց որ վերջապես սայլը տեղից շարժվեց ու այդ ամենը փոխվելու է, ես հավատում եմ, որ գործը մինչև վերջ ավարտին կհասվի։ Հիմի էսի գնացել եմ դեռ անքնային են վտանգավոր։ Ստորբան որ ծակեք տնկե, ավտոն որ պատտվին դեր։ Հա։ Ծակում են, ծակում են։ Այս պայն հիմա աշխատանքներ են կատարում Եղեգնաձորի հետը։ Հա։ Դերում ես վերջը եղավ էլի, 30-40 տարյա չէր լինում։ Չէ, ենա լավ է, մարդիկ, ճիշտ է շատ է գյուղում, բայց ես սաղ փոխվել երևի։ Հիմա վերևը, ես էլ է ձեր տեխնիկան, չէ հետը։ Լարերով, բանով, սաղ փոխվում է, չէ։ Այ ապրեք, ժողովրդին։ Կարճ ժամանակում սկսվեց աշխատանքները։
Այնպես որ գյուղացիները որ շնորհակալություն են հայտնում այս պահին հեծին շատ ճիշտ են անում։ Ես էլ հավատում եմ որ մինչև աշխատանքները կամանց որ ասում առաջա գնում։ Բալիս ես։ Մի որն է փոխվում։ Էսի։ Ուսուրան բացուց։ Բալի ժող։ Մի որն է փոխվում է։ Ես այլի փոխում։ Հա, էս։ Էսի մեկը վերև նորից մեջին է, մեկը ներքով։ Դե շատ է կամաց գործը կարելի է ասել Կամաց գրվում է, այլ Մոսկվան ու մի անգամից չի կառուցվել։ Հիմա էսի, այսինքն էսի հանմա փորում են որ թազեն դնում, չէ։ Այդ դրա տեղ է, հա։ Այդ թրիկներ սադն է կարի սա։ Հիմա սա փոխարինվում է, այսի հանվում է, տեղը տեղադրվում է ավելի ապահով, ավելի դիմացկուն։ Տնաշեն ինչ ես ուզում, քուտարքին ստոլբայա։ Ըհը, բա տենում է Ստալինի, Խրուշովի։ Բայնա 71, ըհը։ 3, ըհը։ Բայց 15 տարեկանը մի տալ այմաց։ Լավ է։ Քանի մետր է փորվում։ 2 մետր, չէ։ 2.5 բետոն է։
այս պայն ելքին գյուղում Եղեգնաձորի էլեկտրոցանցի պետի եւ տեղակալի գլխավորությամբ նորից սկսվել է փտած դառնապրած էլեկտրասյուների փոխարինումը նորով։ Հիմա տեսեք, հատուկ այդ որ ասում հատուկ տեխնիկայով խորում են, որը խորությունը պիտի լինի ըստ մասնագետների մոտ 2 մետր, որից հետո արդեն կտեղադրվի յուղ բերված բետոնե էլեկտրասյունը։ Այս էլեկտրասյուններն է փոխվում, որոնց դարն ամբողջությամբ ապրած է, փտած է, փոխվելու են նաև էլեկտրալարերը, լարերն նայում ես տենում ես, այդ որ ասված լարերն էլ արդեն ճմրթվել են, ծերացել են, ոնց որ գյուղի ժողովուրդն էին ասում։ Հիմա այսօր նորից 3 հատ էլեկտրասյուները փոխվելու, հետագայում մնացած վտանգավոր էլեկտրասյուները նույնպես փոխարինվելու է։ Աշխատանքները տեղում ղեկավարում է Եղեգնաձորի էլեկտրոցանցի պետը, տեղակալը, իմ տեղեկություններով նույնիսկ հետցի ժամանակավոր կառավարիչը Ռոմանոս Պետրոսյանը օնլայն հետևում է աշխատանքներին։ Նորից թե իմ, թե գյուղի բնակիչների անունից շնորհակալություն ենք հայտնում հետցին, կառավարիչին ժամանակավոր Եղեգնաձորի էլեկտրոցանցի ղեկավարությանը, որ շատ արագ արձագանքեցին եւ գյուղացիների խնդրանքը կամաց ի կատար է արձակում։ Բայց էլ եմ ասում, բավականին շատ է գյուղում վտանգավոր էլեկտրասյուները, փտած էլեկտրասյուները, լարերը, դրանք հետից խոստացել են, որ կարճ ժամանակում անելու են։ Արդեն մի քանի մետր խորետ խորողներ մարզում հայտնի 73 տարեկան Քարդաշյանի ֆանատն է։ Այնա 73 տարեկանա ուշքումիքը Քարդաշյանն է։ Ասում ես փորելը անց բացելը Քարդաշյանից եմ սովորել։ Էս էլ է փոխվում, հեսա։ Սա էլ է վտանգավոր, սա էլ է փոխվելու։ Են ասա, նայ, ամեն պայի, Ես նայ փտած Այս լարերն էլ է փոխվում Այս մարդիկ արդեն
3 ժամը գյուղում են գործ են անում։ Սայլա չէ փոխվում, չէ։ Քանդեն փորեն չէ։ Մենակ կանակ քանդեն։ Քարը է սա։ Այդտեղ էքսկավատորը մենակ կփոխի։ Եկի քաշի։ Դա։ Ես լրիվ պտած է։ Մի հատ նայ, լրիվ պտած։ Եղեգնաձոր խոշորացված համայնքի ելփին բնակավայրում Եղեգնաձորի էլեկտրոցանցի պետի եւ տեղակալի գլխավորությամբ հերթական այդ մահապետ փտած բետոնե էլեկտրասյունը փոխարինվում են նորով հիմա կատարվում է հատուկ տեխնիկայով ֆորման աշխատանքներ բավականին դժվար է քանի որ խորությունը պետք է լինի 2 մետր մի քիչ էլ ավելի սակայն քարերա չէ ապարաշ քարերա մեծ դժվարությամբ են έτσι Եղեգնաձորի աշխատակիցները փորում որպեսզի տեսնեն ինչ պիտի անեն այսօր արդեն մի քանի տեղ փորել են մեկում բավականին դժվարությամբ ասում եմ հսկայական ապարաշ քարերա այս էլեկտրասյունը որ պիտի փոխվի ժողովուրդ ջան լրիվ փտած բետոնե այդ հատվածը ոչ պիտանի փայտը ամբողջությամբ որը ամրացված է եղել դեռ սովետական տարիներից բետոնե սյանը նայել ամբողջությամբ որ ուշադիր նայեք տեսեք ամբողջությամբ փտած աշխատանքները տեղում Եղեգնաձորի հեծի պետն է հսկում Աշոտ Կարապետյան իրենց հետ բերել են նաև բետոնե սյուները, էլեկտրական լարերը, որպեսզի ոչ միայն սյուները տեղադրվի, փոխվի, այլ նաև էլեկտրական լարերը փոխվի Հենա 1, 2, 3 Ստեղին ամենավտանգավորն էր համ կողաշրջված էր կարելի ասել հա լրիվ լարերն էլ թազա լարեր էլ քաշած է երեխեք արդեն անվտանգ կեթան դասի տակով կանցնեն սա է Այնա, մեկն էլ ենա
Մեկը մեկն էլ ներքևում է։ Հենա մյուս հեսա։ Այ որ ասֆալտապատում էլ անեն, ասֆալտի ֆոնին էս թազա բետոնները կերևա, բետոն էլեկտրասյուները։ Հեսա։ Ժողովուրդ ջան, փրկվակ էս մահաբեր ստոլբեկից։ Հենա միսա։ Հեսա։ Ահա։ Առողջություն ունենա, լարերն էլա փոխվե։ Անտիր բետոնեսյուները կամաց կդզվի ժողովուրդ ջան։ Սա Ելփին գյուղի ամենավտանգավոր էլեկտրասյուներից մեկն էր, հիմա փոխարինվել է նոր բետոնե էլեկտրասյունով, ավելի ապահով, ավելի ամուր եւ ոչ միայն բետոնեսյունն է փոխվել, այլ նաեւ էլեկտրական լարերը։ Այս հատվածում արդեն 3 նմանատիպ էլեկտրասյուներ Եղեգնաձորի էլեկտրոցանցի կողմից փոխարինվել է, հիմա այս պայնը ներքևում այսօր նախորդ տեսա ուղերձում ներկայացրել էի այսօր արդեն ապրիլի 18-ին նորից Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանի հանձնարարականով Ելփին գյուղում շարունակվում է մահաբեր էլեկտրասյուների փոխարինումը։ Աշխատանքները տեղում ղեկավարում է Եղեգնաձորի էլեկտրոցանցի պետը Աշոտ Կարապետյանը եւ իր Կարապետյան, չէ՞։ Հա, եւ իր տեղակալը։ Հիմա այս պայն տեսնում եք, մի քանի օր առաջ երբ եկել ենք, նա վերևի հատվածում տեսնում եք, այդ փտած էլեկտրասյանը այնքան լարեր էր փաթաթած, կարելի ասել սարդ ոստիաներ ու մի թեթև քամեր լինում այդ ամբողջ այստեղի սյունը, որ հիմա նոր բետոնե որակյալ սյուն է դրվել, ապահով սյուն է դրվել, այստեղի սյունն ամբողջությամբ, այն որ ասում ամբողջությամբ կիսակողաշրջված էր, եթե մի հատ ուժեղ քամի լիներ, այն հաստատ կտապալվեր, այնպես որ ժողովուրդ ջան, ձեր խոսքը նաև փոխանցում եմ հեծի տնօրինությանը, ժամանակավոր կառավարիչին, Եղեգնաձորի էլեկտրոցանցին, որ դուք ձեր շնորհակալությունն եք հայտնում կատարված աշխատանքների համար, անընդհատ նշում եք, թե 30 տարուց ավելի դիմել ենք պատկան մարմիններին, բոլորը խոստանում էին, որ այդ մահաբեր ամեն պահի տապալվող էլեկտրասյուները կփոխարինվեր, բայց դադարք խոստումներ էր։ Նույնիսկ նախորդ նյութում նշել էինք, նաև գյուղացիներն էին նշել, որ փտած էլեկտրասյուների եւ դառն ապրած էլեկտրալարերի պատճառով հրդեհներ է տեղի ունեցել, մարդու ապրուստը, գյուղացու քրդինքը, ամբողջ հակ խոտերը վառվել էր, անասնագոմներ վառվել, հիմա արդեն ապահով, փառք Աստծու, սայլը տեղից շարժվեց։